հայերեն ֆլատվական ռադիոն ներկայացնում է մեր շաշկիդի ตุрецке гуняниղտակի դիդակ համշնական զրույց aura սերգեյ վարտանյանի հեղինակային հաղորդաշարը զ радіո ընտունիչը FM 106-ի հաջող հաղճախության վրա երադրական ռադիոյի աղավարից ձեզ ողջունում են Հայկու Հիմնասյանը եւ Սերգեյ Վարդանյանը։ Իջեցնենք երադրական ռադիոյի եթերում համշնական զրուցարան հաղորդաշարն։ Իրկելի ռադիոլեսողներ ուզում ենք ձեզ տեղեկացնել, որ շուտով 1 ամսից կլրանա ծայն համշնական թերթի 10-ամյակը, այսինքն արդեն 10 տարի է ինչ Սերգեյ Վարդանյանը մարտկանց թերթի միջոցով ծանոթանում է համշնական մշակույթին, համշնական պատմությանը։ Պարոն Վարդանյանի Փոքր գիտեմ որ շատ եք խոսել այդ մասին, բայց կրկին հիշացնենք մեր ռադիոլուսովներին, հա ինչպես սկսեցիք սփավել համշենով, ինչպես առաջացավ թերթի գաղափարը, մի փոքր այլ ձեր մասին խոսենք այս անգամ նա <small> իսկապես է խոսելեմ բայց երևի ռադիոլոսողներ կլինեն որ լսած չեն լինի որտեղ անցյալ տարի ենք խոսել այդ մասին ինչ ասեմ նորից նույնը իհարկե մանուկ տարիքում 4 5 6 տարեկան է հայրս այն ժամանակ զիմուներ սեփական մեքենա գնում էինք ամառները սոչիի կողմերը բայց դա մանական այդպես մի հուշկարի մեջ ծովը այդ անտարներ այդպես ենթագիտակցական մի հուշ մնացել էր 69 թվական երբ որ դպրոցն ավարտեցի մորուս էդ գնացի ճիշտ ոպ։ Ո՞րտեղ առաջի անգամ շփվեցի դե մանուկ հասակում այդ բարբարի, բանը դե մի զգացողություն կար այդպես թթվաշ մի զգացողություն այդ բարբարի անսովոր հայերենի, բայց դա parza որ գիտակցված չէր։ 69 թվականին երբ որ գնացինք Օթակայանի գյուղը Մոլդովկան, հենց Ադլերի ու այիշտում Սոջի Օթակայանեն ասում, բայց դա դերումը։ Ադլերի Մոլդովկա գյունը որ հայկականն է, գյուղը Մոլդավացիներն են 10-րդ դարում հիմնել, հետո Եկել են հայերը բնակության մեծ mass-ը հայերեն, եւ եթե ծույցեր էին անում, իշու որ գիտեք դեն ժամանակվա ծույցերը այսօրվա ծույցերի նման չեն, ասենքան դեթե բողոքի ինչ-որ ակցիաներ, մարդիկ հավաքվում էին, խոսում էին, այնտեղ այն ժամանակ շատ խիստ շատ էր։ Շատեր հիմա չեն պատկերացնի, օրինակ, ափխազներն էլ էին անում Կակրայում իկաները ապրած հավաքվում էր բան գալի քչում էին ոստիկանները այսինքն մարդկանց այդ թեթևիս քշարժումը դժգոհություն այն շոր մի 3 օքի հավաքվել գախնի խոսար դա արդեն համարվում է քաղաքական գործնություն Հավակվեր, եվ այդ ժամանակ հայրը է սկսել էին հավաքել ստորագրություններ, հավաքել էին որտեղ Մոլդովկայի հայկական դիվրոցը փակվում էր։ Դեմս որպես հայաստանցի պատում էին, անկեղծանում էին, իսկում էին որպեսպես բողոք են անում, ուրիս այդ առաջի անգամ այդ տարիքում իմացա որ այդեղ հայերը դպայկականն որտեղ մեր համար դա Ռուսաստան էր։ Միջևի մեր շատերյան որ դա Ռուսաստանն է եւ շարմացան որ հայկական դիվրոցներ կան որ ես ովքեր են համշենցի են, համամշենի bárbarov են խոսում հայեր են ասինքն, բայց համշենի bárbarov դե ենք բազա մենք վանեցի էինք մեր ընտանձենքում տատը ստատիս մայրը վանի բարբարով էին խոսումի մանկություն անցել է հենց այդ բարբարի պապիս քերիներ է բողջ էին հորคուրը բան եմ տեսել եմ այդ ամբողջ մենք այդ բարբարի վանի բարբարը կենթանի էր եւ մանկությունը այդ բարբարի տակա եղել տեսնելու որ համչենի բարբար հետաքրքիր է այդպես շատ եւ մանկապարտեզ մի անգամ տեսա որ ի քս գնաց է բանից է զա ցիցաղից ասեմ զարմանքից ասեմ հիացմունքից ասեմ երկու-երեք տարեկան երեխաները խոսում են համչենի բարբարով ինքան հետաքրքիր է, է մի խոսքով իմացա որ այդտեսի խնդիր կա դբրոց կա հայկական դրոցի փակում կա փակել են ուժով եւ մարդիկ ուզում են դա եկա անթունվեցի բանասիրական սովորում է բայց մի տեսակ այդ չպատասխանված հարցըի մեջ մնում է որտեղից են եկել է Բարձր զանտարիներին սիրում էի Կարթան արդեն ընտրել է իր մասնագիտությունս բանասեր, պատմությունից հոտվածներ էի կարթում, արդեն փորձերianum նաև գրել, հրատարակվում էի քիչ-քիչ այդպես, եւ առաջին աստանացությունս երբ որ եղավ, Աբխազիի Կռասնոդարի mm -hmm. հայերի հետ մանկավարժներ, որոնք գալիս էին Հայաստան, բան, ես էր պիонер կանչ ենཐովեցի աշխատելու ավարտելուց հետո, արդեն սկսեցի մեծ ուշադրություն դարձնել նրանց երիտասարդությանը, հատուկ դպում էի, հրատարակում էի Աբխազիայի երիտասարդ խնդրում եմ ուսուցիչներին որ այնտեղի երեխաներին քաջալերեն որ թխտակցեն թերթին հետո արդեն ի՞նչ է սա գնացի եկա արդեն ճանապարը այսպես ասած գարթը արդեն խելախաս էի, երբ երի արդեն գծ ին ձերքներն ինչ որ մի փոքր բանկ ար այսինքն ինչ կար կարայի հրատարակ էի, կարայի խմբագրեի, կարայի մարդկանց ճանապարհը այսպես ցույց տայի որտեղ հրատարակվեն, ինչ աներ։ Ես էլ արդեն գիտե փորձ որոշ ճապաղագիտների ձերք բերել։ Արդեն իմացա որ այնտեղ հայերին մամուլ չկա։ Պաստորը այն ժամանակ էլի մի 100 150000 հայցուն կար կրաստնո դարի երկրամասում, ավխազայը մոտ 80000 գամցու ավելի, որ մենք ասում են 100.000-ը ա եղել, այդքան հայությունը հայրենի թերթ չկար։ հայրեն կար, Ոչ հայրենի թերթ կա, ոչ գրավ, որևէ հերատարակվելու հնարավորություն կա։ Հայ հայրենի ստեղծագործորները հավաքվում էին այսպես, օրինակ 66 թվականին ստեղծվել էր ցայնհամշենական գրական խմբակ։ Հավաքվում էին այդ բանը Սոչի գյուղերից մեկում, եւ այնտեղ կարծոմով է ստեղծագործությունները իրենց։ Աբխազիям ավելի շուտ էր ստեղծվել Սեվծովյան այգաբացը։ Բայց այնտեղը թեր չկար։ Հիմա մարդիկ գրում են իրենք քարտում ու մտեսակ գիտեք դրա մեջ շատ تخուր բանկա։ Մենք հասկանում ենք այդ մարդկանց, այն է, եւ այդ ցավը, եւ այդ անոթը, որ մարդը ստեղծագործում է, գրում է, գիշերներն արթնանում է, գնում է ստեղծագործումը, կիննա, հարսնա, պեսանա, ի՞նչ գիտեմ, եթորներն են, տեսնում են այդ մարդը գրում, գրում է ոչ միտեղ չի դպում։ Ինչոր վիրավորական բանկա եւ Իրանց այդ հանդիպումներին ես գնում եմ այն բաների իրենց այդ հանդիպումներին քրական խմբակների եւ շատ մտածեցի ամեն ինչ անել որ այս մարկան ստեղծագործությունները տպեն որ իրենք էլ ինչ որ իրենց լավը զգան ցույց տան ανταնիկուն որ հենց նաեւ չեն գրում որըմ գնահատվում է ինչ որ արժեք են ստեղծում շահգույթային բաց եթե պետք է որ գրեին եսոնա գիտեք 엘իեմ ասել եւ հայտնի միտքա ես չեմ առաջին իհարկե դա ասում որ ազգապրումը այնքան քան լեզուն ապրում։ Քանի լեզուն ապրում։ Իս լեզուն ապրում այնքան քան այս լեզվով մարդիկ իրենց գաստմունքները գտնում են, որ ամենահարմար է այդ լեզվով հայտնելնա։ Հիմա այնս որ դա դաթարեցին այդ լեզվով հայտնել իրենց գաստմունքները, արդեն այդ լեզուն մերնումա։ Ես ուզում եմ որ մարդիկ բանաստեղծություններ գրեն հայերեն, պատմվածներ գրեն, մի խոսքով։ Ուի է գեստը Հայաստանում սկսեցի նրան շատ աջակցել տարբեր խմբակցությունները իտանում գրածները, խնդրում էի թպեն, սանեն, նանան, մեր որ պիонер կանչում է այնտեղի իտպագրում, պիонер ամսագրիդի խմբագրի դեղականն դեղ է այնտեղի իտպագրում։ Մի խոսքով, այսպես կապը ստեղծվեց ու միշտ մտածում էի, թե հասպես մարտի գերազանգներ են, չի ունենում եւ ազգային եւ անձնական եւ չգիտեմ, ընտանեկան։ Իմ այդ գերազանգներից մեկը եւ ազգային է, հասպես գերազանգներից, որ արդեն դառել էր անձնական գերազանգ, նայեք։ Լավ քրիներ մի терթ լիներ համշենցիների համար։ Այդ տարիներին կապի միջոցներ չկային։ Հերախոսով արի ստեղից աբխազիայի նյուցուզի, Կրասնադարից ուզի, այնտեղից ուզի։ Չի ոնց ուղարկեն, եկողի հետ է ոնց որը պետք է ուղարկեն այդ այդ բոլոր դժվարությունները, հագին դժվարություն այդ վեց համարը հրատարակեցինք, ելի նյութական խնդիրներ, ելի մտតարիներ, որ ասենք ծուրտ ու մոտ, որ մรรค բան են անում, դերանում են, բայց այտեր հիմա ռեալ իրականությունը փոր, այդ փորձը եղավ։ Ես հետս Վիեննայից արե, Վիեննայ գերադարանում տվել եմ այդ վեց համարը, չգիտեմ որտեղ կա այլ աշխարում է թերթից մնացել ա Իմ մոտ էլ չկա, որ ասեմ Ձեզ։ Կրասնոդարից եկան, եղածս տվեցի կարծելով որ մոտուսուն են, բայց որ գործից գնում էին տուն, արդեն մութ երելնում։ Մտածում եմ հեսա միտեղ դրած կլինեմ, հետո երբ լույսերը տվի ինձ սեցեցի կարքի ^{*} բերել։ Բան էլ է թերթը չկտա ես տվեցի բոլորը բաժանել էի։ Համարներ կա որ ունեմ այդ դարումը ինչ որտեղ պատմական փաստ են փաստաթուղթը լույս Համշենից erts-ը դապել 92 93 թվին Հայաստանում Սոչիի համար էր Սոչիայի երիմիության համար էր մի խոսքով այդ երազանքը մնաց այդպես մտածում եմ ամսագիր հանդես դպենք ամշեն մի բան դա ամսագիր ավելի հնարավորությունների մեծ է շատ բան տպելու բայց այնպես տացված որ 2004 թվականին հնարավորություն եղավ թեր տպագրելու որը մեր հայրենի Ձեր բարեկամներից, ընկերներից ոմանք ասել են, որ մենք օգնենք, եթե շատ չէ ֆինանսապես, այնքան որ ասեմ, մի հոգի կարա դպի է թերթը, դա ղարանն է, մյուսներն էլ թող օգնեն, դեր մյուսները չգտնվեցին, ասենք շատ անգամ դոխամշենցիներն ճիշտն ասած բարձրացում են դեթո իրանքեր օկնեն դե իմը չեն օկնում ի՞նչ անես իմը սոցիում չգիտեմ լսում են այս հաղորդումը սոչինա աբխազիանա մոսկվանա միլիոնավոր տերեր ունեն մենք համշենցին Երևանում էլ ունենք ի միջալույծ երևի շատեր ցինպես միլիոնատեր եւ քրիստոնե համշենցիներ ունենք եւ շատ ամեն ինչ ունենք որոնք չգիտեմ սկի թերթը տեսել են խոբար են կամ իրենց հետա գրումա չի հետա գրում բայց Իմը ստեղծվել էս թերթը գնաց։ Ես էլի եմ ասել, երբեմն էս թերթով հետո ճանանում եմ Թուրքիա եւ շատ անգամ ամաչում եմ, որտեղ այնտեղ նայում եմ թուրքական թերթերը, ինչ গুণավոր, ինչ լավ տպում են, հաստ։ Հմմ։ Մամիկ, դպում եք ծավս սպիտակ փոքր մի թերթ իրենց համար։ Իհարկե, իհարկե, ըզգում եմ ձե վերաբերմունքը մարդը մա Բիրգյուննա նայում որ հաստ թերթ mm. է, միշտ թերթերնա նայում ներկայանալի գեղեցիկ গুণավոր նկարներով բանով։ Մենք էս 10 տարի էս թերթնա չկարողացանք նույնիսկ այնքան գումար ճարենք, որ թերթը մի քիչ গুণավոր անենք։ Եվ երջួត շատ բաներ կորում է թերթում այդ համշենի գեղեցիկ տեսարանները ու շատ կուզեի ինքան գեղեցիկ նկարներ ունենում որ նկարը տպում եմ ես սպիտակ չի դիտվում ափսոսա բայց հիմա էսել հրաժարվել էսել չանել դա էսքան Իմացի գիտեմ։ Իսկ Թերթու միայն հայալեզու է, այսինքն դուք նշեցիք, որ ձեր հետ Թուրքիա է տանուն, բայց հայ համշենցիները արդյոք հայա-հայատարական կავშირն են ցարթալ։ Հիմա ասեմ ձեզ, Թերթը հայալեզու չի միայն, մերբեմ են ռուսերենյութերել եմ տպում, որտեղ գիտեք, Թերթը ինքը ըստ հարաբես ոչ թե Թուրքիայի համշենցիների համար է ստեղծվել, այլ ավելի շատ Ռուսաստանի համշենցիների համչեն արելի կրասնոդարի ապխազդե, բայց հայերեն եւ ավելի լավ գուցե ռուսերեն են, են կարթում։ Այստեղի հայերենը նրանց օգնում է որ պիսի հայերեն նյութեր կարթա, որովհետեւ շատերը հայերեն թեր չեն տեսնում տարիներով։ Մենք ենք խորթային տարիներին ողոգում էինք, բայց խորթային տարիներին գոնե տարիներ իհարկե դիմ վատագույն տարիներ են այս համարում մարդկության պատմության խորթային տարիները, բայց այդ տարիներին սոցիում գրախանութում հայերեն գրքեր կային տապած։ Գնացի այսօրնակ հանրագիտարանի հան, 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 բաներեն վերել Խաճիջինսկից այնտոփսեի վերևի խորտեղերից հայերն հանրագիտարաններ գրախանթում դրած են կանաչ այստեղ հերթ էին գրվում նա դեր կար որտեսա չկարողացա չառնա այս վաճառողույն ասել ուրախացավ ասեց մեկը գրվելա չի արը ներելա տարիքով եղել ի՞նչ ուրախացավ ես արը վերեցի ասես ոնց որ հայենա դարձությունն է կատարեցի ասի ափսոսա նույնիսկ այն տարիներին հայերին գրքեր կար մենք բողոքում ենք որ քիչ է այսօր մենք մեր մարզերում չենք կարողանում հայերին գրի հիմա Սոչի հիմա եթե որ ազատ է կարա Սոչիից էլ գրախանոթ ված է հիմա իր 280000 հայացույնը Կրասնոդարի երկրաւ մասում գրախանոթ չկա երևույթներ կա կանքը որ անհասկանալի է։ Հնարավորություն չկա ցանկություն կա որ հնարավորություն կա արդեն ցանկություն չկա կամ ցանկություն կա այդ իրագործող չկա։ Պարոն Վարդանյան, մի փոքրել խոսենք թերթի մասին։ Ինչ հոդվածներ է կայ այնտեղ տպում, որտեղի՞ց է կվերցնում հոդվածները։ Արդյոք համշենցիները ուղարկում են ի՞նչոր հոդվածներ տեղյակ են եւ արդյոք համացում եթե չեմ սխալվում նաեւ Կայքում ենք մեր այժմ լս online-ի դեպքացնենք, որ բիսի կարողանան ընդարձել։ Հիմա էս խոսակցությունը հենց այդ տեղից ցած է, որ ռուսերեն նյութեր ենք տպում։ Հենց այդ տեղի հայության համար նայեք որ կartan, որ հայերեն չգիտի, իսկ հայերեն իմացողները բնականա ռուսաստանի հայերը ռուսերեն էլ գիտեն։ Ուրեմն շատ մեծ ուշադրություն եմ դարձում Կրասնոդարի Աբխազիա համշին հայերին։ Վերջի շրջանում նաև Թուրքիայի հայերին եմ ուշադրություն դարձում կրոնափոխված, բայց թեման միայն դա չի։ Գիտեք, գյուղերում բժիշկներ կ Ես ոչ փք չարդում, թե այդ բժիշկին չի մասնակետա, թերապևտ է, թե գականջի մասնա։ Ինչ հիվանդություն լինի, եթե մի բժիշկն ուmen այդ բժշկի մոտ հա, որ հիմա ես թերթը երբեմն այդ վիճակում ա, որտեղ եւ իսլամացածայերի մասին եմ գրում, եւ ասենք, կարող անդրանիկ զորավարի մասին գրեի, եւ Ադրբեջանում հայերի կոտորածների մասին գրեի։ Միարքի միշտ աշխատում եմ բահել հունաչ շատ շեղվում որովհետեւ երբ որ մի քիչ շատ է շեղվում արդեն մարտիկը বেরում են լրիվ անկապնյութեր եւ նեղանան որ չես տպում ինչ որ բան պահպանում եմ այսինքն հայոցան ամարը շատ-շատ խնդիրների անդրադառնում եմ ցավերին բայց հիմնական խնդիրը ց գալիս է այդ հայապահպանությունը ծանոթ եւ անծանոթ հայր թեման է հիմնական երբ եթե կարելի է այսպես ասել իսկ եթե ծանոթ եւ անծանոթ հայրի մեջ հենց առաջին համշենցիներն են որը ես կան գրում ասում գրում ասում ենք էլի անծանոթ են մնում Եր առաջի հոդվածը համշենցիների մասին տպվել է կարոննում 80 թվում, աստյուն 34 տարի առաջ։ Ավելի մեծ հոդվածը 82 թվում, կոչմեր համշենցիները ծանոթ եւ անծանոթ։ Իմ անցել է 32 տարի եւ ես բանը միշտ ասում եմ որ 32 տարվա մեջ 100 հավոր հոդվածներ եմ գրել։ Եսել եմ գրել, ուրիշներն էլ են գրել 100 հավոր, գրքեր են գրվել, բայց ելի համշենցիները կարելի ասել ծանոթ եւ անծանոթ, այդ նույնի կարգավիճակով մնում են։ Դասինքն ասում ասում էս էլի մարտիկ ջին հասկանում, չգիտեն չեն խորանում կամ գուցե մենք լավ չենք ասում։ Հիմա էլ այս թերթից քննիրը գրխավոր դայա, ցանոթացնել հայ ժողովրդին ինքը իրեն։ Այսինքն, քան որ հայ համշենացիաերը հայ ժողովրդի մի մասն են, ապա սրան թերթը օգնում է ցանոթանալ ու ինքն իրեն։ Այս 89-ին մի հոդված էի գրել «Խորթային Հայաստան» թերթում, մենք պարտավոր ենք։ Շատ մեծ հոդված էր եւ Սերոխանզացյանը Երանահիշատակ, իսկապես շատ եմ հարգում Սերոխանզացյանը, որովհետեւ նա ինքը համշենայիների համար շատ մե 60 ինքը հրադարակեց։ Գնաց ափխազը 69 թվականին հրադարակեց։ Ֆիդայիների մասին այնտեղ տպվեցին։ Էնժայն թվերին դա գիտեք, այդքան հեշտ չէ։ Եվ հիշում եմ այնտեղ, եւ հայնասիրական բանաստեղծությունը այնտեղ այն ժամանակ հայնասիրական բանաստեղծություն հասկացությունն մեծ մասը։ Իհարկե մեծ բանաստեղծերին, այսպես ասած, թույլատրվում էր հայնասիրական բաներ գրել, բայց սովորական բանաստեղծերին անպայման պետք էր այսպես մի բանովնել այդ մոտիվ կար, որ այս ամենը, ասենք, քորթային իշխանությունն մեստեր, վերա մի բանը գովում է իր՝ գեղեցիկ արտասարձը։ Զինքնից լավ է մեր ցյուղը պետք է անպայման արթարացնել, թե դոնցա որ գեղեցիկ օրը մ խորթային իշխանությունն է տվել։ Մեն մեզ բանաստեղծներին էլ թույլատրվում է որ այդ խորթային իշխանությունն է տվել չասել։ Ես ընդ թիմ հոդվածը մենք պարտավոր ենք։ Այնտեղ էս գրել է որ մենք պարտավոր ենք ճանաչել և Միջինասիայի, Պամիրի իստամ համշենցիների։ Եվ մենք պարտավոր ենք ճանաչել Դաղստանի հայերին որոնցի մի այսօր էլ մեկ դարաստանի հայրին չգիտենք, չէ՞։ Մենք չգիտենք այն ժամանակ դեր Ադրբեջանում հայր կային, ավանքի պատմական ավանքի տարածքում այդ շրջանի հայրին չի ճանաչում, այս մեր չենք ճանաչում։ Կոտորած նեղավ, մաքրվեց գնաց, Սամվել Կարապետյանը իհարկե հագին գործ արեց, նկարեց հավաքեց։ Բայց դուք գիտեք, աննանը դա մի մարդու գործ չէր։ Դե այդտեղ պետք է գյուղերուն բանասյցություն հավաքվեր, երկիր հավաքվեր, բառ ամեն ամեն ինչը։ Մի խոսքով մենք պարտավոր ենք Սերոխանզացյան մեծ հոդված գրել։ Ինչ անակա։ Հայ երենիքի ծային թերթում շատ գովեց այդ հոդվածը։ Ինձ երասած իմ այիմ զարմանում, գիտեք, տարիքի, որ առնում ես, ես 34 տարեկան էի, գրեց որ Կարծացի եւ Հեղինակ իմ արսքին գնաց, հասավ մեր ազգի մեծերին։ Ինչ է ասում, ոչ թե այստեղ իմ խնդիրը չի, այստեղ Սերոխանզացյանի մեծության խնդիրն է, որ ինքը լինելով այն ժամանակ խորհրդային հերոսի կոչում ու ներ աշխատանքի, աշխատանքի գտ Բարձր կարգի տաներոսներ, բազմաթիվ բաներ շատ, մարտ ինքը երիտասարդ ժournalistը ասեմ ինչ երիտասարդ իր քրչընկերոջ է, այսպես։ Այդպեսի մեծ գովեսներ տպես, լավ բան տեսա։ Հիմա 10 տարի էս թերթը տպում ենք, օրինակ։ Որ ասեմ մեր մտաւորականների ձենձուն կա, որ ասես որևէ պետական այր գովում, որևէ մեկը ինչ-որ շարժան, ոչ։ Անսումը բան Վարդանյան, շատերը տեղիք չեն անքա։ Դե այս ժամանակ ավելի շատերը տեղիք չեն, գիտե՞ք։ Այժմ batim-ը ինտերնետում կա թերթը, չէ՞։ Ձեր հասցեն նաև մեր ռադիոլիսովն այն խնդրում եմ տեղեկացրեք 3W Design Համշենական՝ դեր լատինատարը գրվում բազայով qtk։ 10 տարվա համարներ կան, հիմա փաստորեն հաջորդ համարը կլինի 10 տարվանա հուլիս-օգոստոս։ Առաջինը տպվելա փաստորեն թերթը 2004 թվականի օգոստոսին։ Այժմ մենք 12 էջեր, բայց մնա դժվար է այդ 12 էջանոց թերթը ամեն ամիս տպագրել, ես էլ արդեն դրանից հետո տեսա ուժ չինելու։ 25 edge, բայց 4 edge-ը միացնում ենք 2 ամիսը 1 8 edge հրատարակում եմ։ Էս ճիշտն ասած ռադիո այսով այսու գառնու ձեր հաղորդմանը գառնուց նայեցի թերթը։ Ինչ ասեմ, նայում եմ եւ ախրելի գործ արված, անկեղծ ասեմ ձեզ։ Աֆսոս, մեր գրադարաներում չեն pavում էս։ Ազգայինը գրադարանում կա մենակ։ Շատ թեղեր դալիս ես, ասում են մեկ թերթ չենք հավաքում ինստիտուտները, ասենք, գիտաիտազոտական։ Բաների դասումս լա բա ինչի՞ չեք pavում։ Մենք 15 տուվի եղերնի օրերի թերթերը ուն Շատ հետաքրիք, անկեղծ մի մի բանն ունի ես ես սեցի քարտը։ Այն դերթեսա, ոչ դերթեր վերելեմ, այսինքն, տեսեք, հենց ծածացի, ինչպես ասում են, ոչինչ պատահական չկա այս կյանքում, ծածված Մոլդովկոյի դերշնաց ռուինը հդվածը։ Հեսա, իվորասի 69 թվի համար։ Ահա, այս Անդրանիկ Զեյթունյանը մեր նշանակավոր մտավարականներից ադլերը մեր ապրում հայաստանցիք շատ-շատերը նրան ճանաչում են essa 69 թվականի լուսանկար եմ տպել Հակոբ Մղտեսյանի հետ գնացել են Մոսկվա ամիսներով դեռները դուրեն نگել գերագո խորուրց եւ այլն այստեղի իհամնակ ինչ էր քոչվում այդ մարմինը սովետականի չգիտեմ ինչ էր չէ քոչվում մոռացել եմ այս բան էլ ի տարբերություն դեռները են թակել որպես թութեւցու ստացան 74-րդ դիպրոցի վերաբերածված հայկական մոլդովկայներ ռակտորով կանդեցին դպրոց։ 74 սեպտեմբերի 1-ին կանդեցին այդ դպրոցն է։ Կամի վայր որտեղից քաղաքացիները կարող են թերթը ձեռք բերել։ Չէ, ցավոք չի, չկա։ Իմ իմտանն ենք հավա, դա պարանի ստանում եմ, ուրեմն men menak գիտեք 1000 օրինակ, իհարկե մի ժամը կամ Չգիտեմ համացելու բանա, չհամացելու բանա, որովհետեւ շատ անգամ ծաներ べるում ես հազար օրինակ դուրս գալը, մարտեր կա ուզում է օկնի, երիտասարդ մարտիկ կան, որ ասենք, միշները խաղումա դեր արինաս, ընենցն ասում են եկեք դես օկնենք, դերում են հետոս դուրս, ասում են, բա որա ձեր մեքենան դնենք մեջ, ասում են, մեքենա չունենք, զգում ես անկախ իրանի դրանք չեն կամ ցնեն դեմքի հիաստապությունը, որովհետեւ իսկապես բնական չի, որ խմբագիր էս, թերթ էս տպում եւ մեքենա չունես, եւ պետք է մտաքսի բր անսկոտուն երրորդ ակ ինչի են պատում անկեղծ էսի մասին չի եթե իմ մասին դեռներ չի պատ Հա վերաբերմունքի մասին այնտեղ պետք է աշխային հարցնաց։ <stans> Հիմա ասենք, եթե մեկը ասի էլեկտր энерգիան տանգացնում են բողոքի, դա ինքը իր համար չի ասում, խոսքը բոլորի համար ադ, դե չ, է։ Դե ճիշտ է, մենակ քո՞ն է մարը տանգացրի երবিչ ասեիր, համաճար էր, բայց նույնն էլ էս։ Հիմա արդեն սովորական է լինում, որ զամենավատ բաննա, որ պետքա թերթը հայ մտավորականը ցես տպի, բատ ու ց բատ տպի, բայց գիտես իշուն մի օվ իր խանութի ռեկլամները գුණավոր պետքա բերեն դրանը դառանը կփցնեն ենք կանզի արդեն բանաններ նկարած, ինչ որ չի գիտեմ իչեր նկարած, ամեն անգամ նայելուց ասում եմ լավ է, ապուշը չի հասկանում որ այս սրտի տեղը կարելի իչեր հրատարակել։ Եվ ավելի իրամ ռեկլամ կլներ, այդ գոնավորը ըստ իր բաներ դեպի գրեին բարերար, այս ի՞նչ է կանզի, առած է թե որ դու բանանը նկարես կամ չնկարես մարտի կարնելու են կորթային տարիներին կար այսպիսի ռեկլամներ գրած էր թրեք Air oflot-ի ինքնաթիռներով ժամանակ <թդ> <թե> գիտեք որ ընդառաջ ուրիշ չկար ասինքան անիմաստ է էլի դեռ ուրիշ ինքնաթիռ չկար ուրիշ Air-ով անցերություն չկար եւ ծիծաղի առարկա է որ ասում են թրեք Air-ը ասենք էլ չդեռներ ինչ պետք է անենի շնորհակալություն պարոն Վարդանյան հարգելի ռադիոլսողներ հիշեցնենք լրատվական ռադիոյի եթերում համշնական զրուցարան հաղորդաշարն է այսօր խոսում ենք ցային համշնական թերթի մասին, քանի որ շուտով լրանում է նրա հրատարական 10-ամյակը, ամբողջ աշխատանքը անում է Հայագետ, Համշենագետ Սերգեյ Վարդանյանը։ Շնորհակալություն, պարոն Վարդանյան, թե հաղորդաշարի թե ձեր առած աշխատանքի համար։ Հարգելի ռադիոլսողներ, մենք խոստանում ենք ցես, որ մեր հաղորդաշարների ընթացքում բար վերաբար կանդրադառնանք Ձայն Համշենական թերթում տպված հոդվածներին, նորություններին, որոնք պարոն Վարդանյանը կառանձնացնի ցես համար։ Այսքանը։ Հաջողություն։